Անձնական էներգիան ինչի ամենավերահսկելին, ոչ թե ընթացքում, երբ որ արդեն մարդիկ հանդիպել են, ինչ որ լավ ձևով, վատ ձևով սցենարը կտանի, բայց հանդիպելը ճիշտ մարդուն, իդեալական, այսպես ասած, զուգընկերոջը, դա ոչ թե ձեր ձեռքում է, այլ իսկապես Աստծո նախախնամության։ Եվ այստեղ ասեմ, որ կինը կամ տղամարդը կարող են հրաշալի մարդիկ լինել, եւ շատ գեղեցիկ, եւ շատ խելացի, եւ շատ կարդացած, եւ կիրթ, լավ դաստիարակված, ապահովված, գումար աշխատող, բարի, լուսավոր, ամեն տեսակ լավ հատկություններով օժտված, բայց չհանդիպեն իրենց ճիշտ զուգընկերոջը անգամ մինչև կյանքի վերջ։ Հարց. ո՞նց։ Բա ասում եք լավ էներգիա պետք է բերի։ Այո, հնարավորության սահմաններում տիեզերք կուղարկի ձեզ, հնարավորության սահմաններում, որովհետև դուք ունեք արդեն, հիշում եք սկզբից նախնիներից ենք խոսում, նախնիներից ձեռք բերված գենոֆոնդ, որի ժամանակ մարդիկ այդ գեներով իրենց փոխանցել են նաև ձեզ իրենց վատ արարքները, վատ զգացողությունները, գուցե նաև անեծքները, նախանձները դրոշմված որպես վատ էներգիաներ այդ գենոֆոնդի մեջ անցել են հաջորդ սերունդին։ Եվ այդ կինը կամ տղամարդը չի կարողանում ճիշտ իրացնի իր սիրո էներգիան եւ բախտավոր լինի, հա հայերեն ասած, թե տղամարդը թե կինը, նորից եմ կրկնում, ընդհանրապես կապ չունի, այսինքն դուք կրողն եք եւ շարունակություն եք ձեր սերունդների։ Դրա համար տեսեք ինչ հետաքրքիր բան է ստացվում։ Ես ինքս պետքա շատ պատասխանատու լինեմ, որ գոնե ինչքան հնարավոր է մաքրեմ այն հին պարտքեր իմ նախնիների, ընդ որում շնորհակալություն հայտնելով երկու գերդաստանին, որտեղ այնտեղ նաև հրաշալի մարդիկ են եղել, հրաշալի գործերով ու օրինակներով, եւ իմ երեխայիս, իմ սերունդներիս փոխանցեմ այդ լավ էներգիան արդեն։ Դե եթե ես էլ չմաքրեցի լավ գործերով, լավ խոսքերով, լավ արարքներով, լավ էներգիայով, լավ ցանկություններով, մտքերով ու աստվածային ճիշտ մոտեցմամբ յուրաքանչյուր մարդու ու իրադարձության, ուրեմն ես էլ շարունակեմ վատ տենդենսը ու իմ երեխուն, իմ թոռներին դա կփոխանցվի, ահակամա։ Ուզեք թե չուզեք, սա շարունակվելու է։ Տեսնում եք ինչքան պատասխանատու է մեր կյանքը, յուրաքանչյուրիս կյանքը։ Մեր համար չենք մենակ ապրում, նաև մեր սերունդների համար ենք ապրում։